director of ICAC. Ես ղեկավարում եմ ICAC ընկերությունը, այն հայկական նորաստեղծ ընկերությունն է, նպատակն է խթանել Հայաստանի արվեստի եւ մշակույթի ոլորտը, ու որպես առաջին քայլ Հայաստանում ICAC-ն բացեց նոր հարթակ, որի նպատակն է միջազգային փորձը բերել Հայաստան։ Առաջին ցուցահանդեսը, որը կազմակերպվել է, Հայաստան է բերել արվեստագետներ 4 տարբեր մայրցամաքներից, որոնք նախկինում արդեն այստեղ եղել են։ Իսկ հաջորդ տարվա համար նախատեսված ծրագրի նպատակն է փորձել կազմակերպել մի շարք կրթական միջոցառումներ, որոնք կներգրավեն տեղի երիտասարդությանը, տեղի երիտասարդ մասնագետներին, որպեսզի փորձենք վերապատրաստել արվեստի բոլոր ճյուղերում, սկսած կրթենք պատկերասրահի տնօրենից մինչև արվեստի առավել պարզ եւ հասարակ մասնագիտություններ։ Եվ որպեսզի դա կատարվի, Արդյոք ամենաբարձր մակարդակով պլանավորում ենք 2020 թվականի հունվարից համագործակցել Հայաստանի Ամերիկյան համալսարանի, ՔՈԱՖ-ի եւ մի շարք այլ միջազգային կազմակերպությունների հետ, որոնք արդեն ներկա են այստեղ։ Այնինչ մենք կցանկանայինք անել, այնուամենայնիվ միջազգային փորձագետներին բերելն է Հայաստան, ներգրավելով մեր ծրագրում արդեն իսկ փորձ ունեցող տեղի մասնագետներին։ Եղավ 1 տարի, Ֆաբիո, ինքը Իտալիայից եկավ այստեղ, չեմ գիտեր ինչու որոշեց, որ Հայաստանի արվեստի մագարտակը միջազգային դարձնի։ Երբ որ եկավ այստեղ, հրավիրեց աշխարհի 4 կողմեն մոտ 57 արվեստագետներ, միջազգային մեծ դեմքեր, որոնք որ միջազգային թանգարաններում են, եկան Հայաստան։ Եկան Հայաստան, Ֆաբիոն ասում է, որ ուզում եմ ամեն մեկ արվեստագետը, որ դրսից գալիս է, դառնա տեսփան արվեստի, որ իր հետ վերցնի մեր մշակույթ եւ խոսա աշխարհին ասելով, որ մենք ով ենք։ Ես ասեցի, շատ հետաքրքիր է այս մոդեցումը, քանի որ եթե իրանք վերադառնում են այստեղ մի անգամ եւս, մտածելով, որ իրանք կորձը ստեղ ցուսադրեն, կնշանակի, որ գավելացնեն այստեղի մշակույթի մեջ եւ գտարցեն այստեղի արվեստը միջազգային։ Դա ինձ դարի էր։ Այս տարի հրավիրեց 5 հոգի, բոլոր արվեստագետները, որ ինձ եմ իանում, շատ կարևոր արվեստագետներ են, եւ նույն ժամանակ հրավիրեց կուրատորին, այս կուրատորը, որ եկավ, միջազգային կուրատորը, սկսեց գամած-գամած բրբդել, քննել, ինչ կա այստեղ, արվեստագետներուն խնդրելով, եթե կարող է իրենց արվեստանոցները գնալ եւ տեսնել իրենց գործերը, եւ սկսեց հավաքել ինֆորմացիա, իմանալով, ինչ կա այստեղ։ Դա երկրորդ քայլն է Ֆաբիոյի ընկերության, որ ցույց տա աշխարհին ինչ կա այստեղ։ Երբ որ դու դան մեջ նկարում ես իբր արվեստագետի, մարդկես չի լսում, չի իմանում ինչ ես անում, ինչքան էլ դաղանդավոր լինես, չի գնա այդ խոսքը մի տեղ, քո պատմությունը չի հասնի միջազգային։ Այստեղ, այո, մենք շատ դաղանդավոր արվեստագետներ ունենք եւ անում են միջազգային մագարտակի գործեր, բայց պետք է ձեր արծեր իրար հետ փորձենք դա հանել դուրս։ Երբ որ ես այստեղ եմ, արվեստագետը Լորենզոն հարցուց ինձ, ասելով, որ ով գիտես, ես գիտեմ մի քանի արվեստագետներու եւ իրենց անունը դվի, ասելով, որ անպայման գնա դես իրենց։ Իրանք շատ կարևոր գործ են անում, ասենք Ռուբեն Մալայան, ինքը ուժեղ կալիգրաֆրա, միասին ենք սովորել, բայց միջազգայինորեն հայտնի չի ինքը, բայց Հայաստանում շատ կարևոր գործ է անում, ես կուզեմ, որ իրա գործը լինի միջազգային։ Իմ գարիսկովս մենք հիմա այդ վիճակի մեջ ենք, անշուշտ ամեն ինչ կամաց-կամաց առաջ գնում, բայց ես էլ չեմ, որ բոլոր արվեստագետները ստեղ միջազգային չեն։ Ունենք, օրինակ, Սարգիս Համիլբաշյան ճանաչված է, ասենք Արարատ Սարգսյան ճանաչված է, բայց հիմա առավել եւս գիրենք դառնան միջազգային ցուցահանդեսի մաս։